ciume, bianche haftu, facialne haftu alta. Jeśli domu, maha hajun, szarżuni backume, shima paklat, maha pachciume, bianche haftu, facialne haftu altas. Christos salia, robietne fendu, paki aslatne mahalne haftu. Christos salia, robietne hanczu, bianchi isztonne haftu. Christos salia, uśmiale halucu na Christosi. Christos salia, uśmiale halucu na Christosi. Senne balkocu, malapane šošu, lernere maham, gene zančekavo, kezdi ana, prezou pancau beraka. Prezou asfalce, arzapere, Christos salia, procentam asgere, mekien kumen, dojeka kuca, moderne kazarania. Christos salia, uśmiale halucu na Christosi. Christos salia, uśmiale halucu na Christosi. Scuze crucia, verne cuștunca, față pariam, meke bate șaț, șale mătlaț, ești cu menkem cu precuțiu. Christos salia, uśmiale halucu meki. Christos salia, uśmiale halucu meki. Uśmiale halucu na Christosi.
Հալելույա փառք Տիրոջը սիրելի Աստծո ժողովուրդ երևի մի քանի րոպե էլ հա սպասենք ժողովուրդը միանան եւ սկսենք լավ շատ լավ փառք Տիրոջը ես տեսնում եմ արդեն մարդիկ որոնք գրում են նշանակում է դուք միացել եք շատ լավ որպեսի ժամանակը իզուր տեղը չվատնենք միայն սպասելու մեջ եկեք անենք մի հատ շատ կարևոր բան բոլորը գիտեն որ այսօր ամբողջ աշխարհը գիտի որ այսօր Հիսուս Քրիստոսի փառավոր եւ օրհնյալ հարության տոնն է վստահ եմ որ դու սպասում ես որ ես ասեմ Հիսուս հարություն առավ մեռելներից եւ դու անպայման հիմա ասում ես օրհնյալ է հարությունը Քրիստոսի գիտես ես ուզում եմ ասեմ որ նա մեռել է քեզ համար հարություն է առել քեզ համար եւ այսօր էլ ապրում է եւ ապրում է նրա համար որ արդարացնի քեզ ամեն փառք Տիրոջը Քրիստոս հարյավ իմերելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի այսօր ամբողջ քրիստոնեական աշխարհի համար եւ ընդհանրապես սա մի պատմական լուրջ իրադարձություն է որ տեղի ունեցավ 2000 տարի առաջ սակայն այսօր էլ ոչ միայն Քրիստոսի հարության տոնը որ տոնում ենք դա է պատմական ուրեմն տոն կամ առիթ տոնելու այլ այսօր ինչի մեջով որ հիմա մենք միասին անցնում ենք բոլորս հա որ այսօր զատկի տոնը անում ենք տանը փակված որ չկա եկեղեցիներ բաց չեն եկեղեցիները սա նույնպես հիշի կգա ժամանակներ որ քո երեխաները քո թոռնիկները անպայման պատմության գրքերից կարդալու են սա որ այսպիսի դեպք է գրանցվել աշխարհում որ զատկի տոնի կապակցությամբ տոնի օրը ոչ թե կապակցությամբ այլ տոնի ժամանակ ամբողջ եկեղեցիները աշխարհով մեկ եղել են փակված նմանատիպ դեպք ես նախորդ ծառայությանն էլ ասեցի չի գրանցվել միակ դեպքը որ եղել է երբ Աստված Իսրայելի ժողովրդին հրեաներին դուրս էր հանում Եգիպտոսից այդ օրը զատկի տոնը նրանք նշեցին տներում փակված եւ տեղի ունեցավ զատիկը ինչի մասին էլ այսօր մենք խոսելու ենք բայց նրանից հետո մինչեւ այսօր դեռ աշխարհում այսպիսի դեպք չէր գրանցվել այնպես որ ուզում եմ ասեմ որ ոչ միայն պատմական է ոչ միայն ցնցող է ոչ միայն զարմանահրաշ տոն է այն տոնը որ այսօր տոնում ենք այլ նաև այս պահին այս ժամերին հենց այս օրը հա հենց այս օրը մենք բոլորս անցնում ենք մի պատմական ուղիով այս մասին կգրեն այս մասին դու կկարդաս եւ կկարդան քո երեխաները լավ այնպես որ այսօր հետաքրքիր օր է այսօր զարմանալի օր է փառք Տիրոջը Շատ լավ, եթե արդեն բոլորը թավակվել եք, կրկին անգամ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հիմա նոր միացանում ես, գրում են եւ ես ձեզ կարդում եմ, տեսնում եմ, որ արդեն միացել եք մեզ, բոլորիդ ողջունում եմ սիրելի Աստծո ժողովուրդ, Facebook-յան այս պլատֆորմից կրկին անգամ բոլոր նրանց, ովքեր նոր միացանում ես, շնորհավորում եմ բոլորիդ բոլոր քրիստոնյաների ողջ քրիստոնեական աշխարհի համար այսօր այս հրաշալի օրհնյալ տոնը Քրիստոս Հիսուսի փառավոր հարության տոնը եղեք օրհնված եւ երևի անցնենք արդեն մեր ծառայությանը լավ վստահ եմ ձեր տոնական սեղանները պատրաստ են բայց դուք տեղ եք տվել առաջինը Աստծո խոսքին լսել Աստծո խոսքը կերակրվել Աստծո խոսքից բոլոր այս տիեզերքի տակ գործող բոլոր եկեղեցիների քրիստոնյաներին որոշեցիք այսօր բոլորդ միանաք լավ եւ բոլորս միասին երկրպագ
ծիծաղենք, բոլորս միասին ասենք, արժանի է գառն Աստծո, ամեն, առնելու փառքը, պատիվը, հանճարը, գիտությունը, իմաստությունը, ամեն, փառք Տիրոջը։ Շատ լավ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես մինչ կանցնեմ խոսալու այն թեման, որը Տերը սրտից դրել է այսօր, այս զատկի տոնին, այս կիրակի օրը խոսելու, ուզում եմ ասեմ, որ անցյալ անգամ խոստացա ձեզ բոլոր նրանց համար, ովքեր միգուցե չգիտեն զատիկ բառի իմաստը կամ որտեղից է այն իր ծագումը ստացել, ուզում եմ որ իմանաս որ առաջերտին քրիստոնեության առանցքը քրիստոնեական հավատքի առանցքային գիծը դա Քրիստոսի հարությունն է առանց Քրիստոսի հարության ես կարծում եմ վստահ եմ համաձայն կլինես առանց հարության քրիստոնեությունը նման կլիներ բարոյա շատ լավ շատ սիրուն բարոյա դաստիարակչական մի հատ լավ կրոն առանց հոգու շարժի Սակայն երբ հարությունը տեղի ունեցավ, հարության պատճառով այն դարձավ կենթանի հավատք։ Լավ, գիտեք կրոնը sense մի բան է, կրոնը ինքը հավատք է, ինքը նույնպես հավատք է, բայց առանց հոգու, տար, ծես, ավանդույթ, որը սպանում է։ Հիսուսն ասաց, ես եկել եմ որ այդ ավանդույթ, ծեսեր, այդ ամեն ինչը քանդեմ, որպեսզի հասկանալ, որ քրիստոնեությունը, որ հավատքը առանց կենթանի Աստծո հոգու, առանց Աստծո շարժի, ոչ մի բանի նման չէ, լավ, սակայն մենք բոլորս այսօր օրհնված ենք, որ մենք Աստծո ընտրության հարցում չենք սխալվել, ամեն Փառք Տիրոջ, եթե կյանքում շատ սխալներ ենք արել առաջնություններ ընդունելու կամ որևէ ընտրություններ անելու հարցում սխալվել ենք, բայց գոնե այս հարցում հաստատ չենք սխալվել, որ ընտրել ենք Հիսուսին մեզի որպես Տեր, Փրկիչ եւ որպես Աստված, որի համար չենք ամաչում, որի համար եւ որի պատճառով ու որի շնորհիվ մենք բոլորս այսօր ապրում ենք։ Այդպես չէ, այդպես է, շատ լավ։ Ուրեմն, կրոնը, ասացի, նշանակում է հավատք առանց հոգու, իսկ հավատ նշանակում է ուրեմն կյանքը հոգու մեջ։ Ինչու ենք մենք տոնում այս տոնը։ Սա այն օրն է, երբ բոլորի ուշադրության կենտրոնում է Գողգոթան, սա այն օրն է, երբ որ բոլորի ուշադրության կենտրոնում է Քրիստոսի խաչը, Գեթսեմանի պարտեզը եւ իհարկե նրա անզուգական, փառավոր, զարմանահրաշ հարությունը։ Ամեն, հալելույա։ Շատ լավ, մենք բոլորս հիշում ենք, ինչի համար է Հիսուսը խաչվել։ Մենք բոլորս արժեքավորում ենք Աստծո միածին որդու թափածարյան գինը։ Գիտեք, երբ Հիսուսին պետք է խաչեին, երբ պետք է խաչեին, միշտ հրյաների մոտ սովորություն կար։ Զատկից առաջ, երբ պիտի տոնեին զատիկը, բնականաբար այդ օրերին եւ այդ տոնի ժամանակ տոնին մոտ եղավ նաեւ Քրիստոսի խաչելությունը, միշտ մի հատ մահապարտ ազատ էին արձակում, որպես մարդկային սիրո դրսևորում։ Ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնես, մարդկային սերը կարողացավ ամբողջ Հրեաստանից, ամբողջ Իսրայելից մի մարդու ընդամենը թույլ տար, որ ազատ լիներ մի մահապարտի, որին պետք է մահապատժի ենթարկեին իր մեղքի համար։ Ուշադրություն, սակայն Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածինին տվեց միլիարդավոր մեղապարտների համար։ Ամեն։ Ահա Աստվածային սիրո չափը եւ մարդկային սիրո չափը։ Մարդկայինը մի փուճուր էր, մի հատ մեղավոր ընդամենը կարողացավ շնորհել, սակայն Աստվածայինը մեր բոլոր մեղապարտներից շնորհեց հավիտենական կյանք, զատելով աշխարհից, մեղքից, զատելով հավիտենական դժոխքից եւ դատաստանից։ Ամեն։ Եվ այսպեսով զատիկ երբ ասում են զատիկ, գիտեք ես 25 տարի է ծառայում եմ Աստծուն, իմ սիրտը տվել եմ Աստծուն արդեն 25 տարի, սակայն ամեն անգամ դու ինձ մոտ խոսիր Քրիստոսի հարությունից, ամեն անգամ դու խոսիր ինձ հետ այն մասին, որ Աստված իր միածին որդուն տվեց մեզ համար, չխնայելով ոչինչ, 33.5 տարի Աստված զրկվեց իր որդու հետ շփումից, հաղորդակցությունից, իր որդու ներկայությունից, կենթանի ներկայությունից, իր կողքին, տվեց մեզ համար, տվեց աշխարհին, տվեց մի պարզ կարևոր նպատակի համար, որ ինչքան որ դու ապրես, ոչ թե տարին մեկ զատիկը նշելուց հիշես, որ դու թանկ գնով ես գնվել, այլ ամեն օր
քո սրտում դու տոնես զատիկը։ Գիտեք, մենք հայ ժողովուրդս սիրում ենք, մենք հայ ժողովուրդս բնավորություն ունենք, ամեն ինչը ճոխ նոր տարի անենք, ճոխ զատիկ անենք։ Ես վստահ եմ Հայաստանում կապ չունի, եթե անգամ այսօր կարանտին է, վստահ եմ, որ ժողովուրդը վազել են մանդակի հետևից, վազել են սիբեխի հետևից, վազել են լավագույն ուրեմն ձկնեղենի հետևից, որովհետև ես դեռ փոքր էի ու ինչքան մեծացա իմ ամբողջ տարիների ընթացքում, հիշում եմ, որ կանայք պարծենում էին, որ իրանք մանդակ են, դե մանդակը թանկ էր։ Այս ժամանակ ասում են մանդակը մի մսիգին արժե, հա, մանդակ են առել, սիբեխ են առել իրենց զատիկի սեղանին, այսքան ձու են ներկե, տեսեք ինչ ձուկ են առել, չամիչն հո հասարակ են 800 դրամանոց չամիցից չեն առել, դեղին մեծ այսպես չամիչներ, ցենց գովում էին։ Միթե դա պետք է Աստծուն։ Միթե դա քեզ է պետք։ Ոչ, դա քո ստամոքսին է պետք։ Այդ լավ չամիչը, այդ լավ ձուկը։ Հիմա ծառայությունից հետո կզգաս, որ ճիշտ եմ ասում։ Այդ լավ ձուկ, այդ լավ չամիչը ստամոքսիտ է պետք։ Ինչ է պետք Աստծուն զատիկի ժամանակ, որ դու հիշես, որ Աստված իր միածին որդուն տվել է քեզ համար, ոչ թե բոլորի, այլ քեզ համար։ Ամեն, ներել է քո մեղքերը, սիրել է քեզ, ազատել է քեզ։ Ամեն, փրկել է քեզ եւ հավատքով տեղափոխել երկնային արքայություն, որպեսզի հիշես, որ Աստված խաչվել է Գողգոթայի խաչի վրա, գերեզման դրվել, երրորդ օրը հարություն առել կրկին քեզ համար։ Ինչու? Որ արդարացնի քեզ, որովհետեւ նա գիտեր, որ առանց Հիսուսի, առանց Քրիստոսի հարության դու կխորտակվեիր, ես կխորտակվեի, մենք կմեռնեինք կրոնի մեջ, այո, ինչպես այսօր հազարավորները կրոնի մեջ այդպես դիակների պես գնում են, հա? Բայց մենք ունենք կենթանի Աստծուն, մենք ասում ենք Քրիստոս հարություն առավ, Հիսուսը հաղթեց մահին, հաղթեց գերեզմանին, մի հատ էլ շուռ եկավ, մահին ու գերեզմանին ասեց ուրա քո խայթոցը, ուր ես դու, դե բռնինց, դե պահիր ինձ քո ճիրանների մեջ, Քրիստոսը հաղթել է մահին, հաղթել է գերեզմանին, հաղթել է մեղքին, որ այսօր դու ապրես հաղթական եւ օրհնյալ կյանք Տիրոջ հետ, ամեն, փառք Տիրոջը, շատ լավ, հիմա, զատիկ ինչ է նշանակում, Զատիկ եբրայերեն բառը զատիկը Փեսախ բառն է եբրայերեն, որը նշանակում է զատել, անցնել, առանձնացնել։ Հիշում եք պատմությունը, երբ որ այդ գիշեր Սատակի հրեշտակը պետք է գար եւ Եգիպտոսին հարվածեր, Աստված պատվիրեց իր ժողովրդին գառը մորթեն եւ գառան արյունը քսեն իրանց դրանտիկների վրա, որպեսզի երբ որ գիշերով անցնի Սատակի հրեշտակը ում դրան վրա տեսնի արյան նշանը, ձեռք չտա դրա համար, երբ հրեշտակը տեսավ նշանը ու անցավ, ու այդ մարդուն զատեց մեղքից, զատեց մահից, ազատեց մահից ու անցավ, այդ անցնելը, զատելը, առանձնացնելը Աստծո համար, այդ բոլորը իրար հետ կոչվում է Փեսախ, որից էլ նաև ռուսերեն Պասխա բառն է իր ծագումը ստացել եւ մենք նրանք դա կոչում ենք զատիկ։ Պարզ է։ Եկեք առաջի Կորինթացիների 5-րդ գլուխը մի անգամից կարդանք։ Ես կարծում եմ, որ այսօր մենք շատ օրհնվելու ենք, լեցվելու ենք, չենք պարծենալու մանդակով, չնայած այստեղ Ամերիկայի ապրող ժողովուրդը մանդակով պարծենալու ուրեմն հնարավորություն չունի, այստեղի մանդակը թափելու ապրանք է, բայց այն որ ամեն մարդ այդ սեղանների վրա հայկական վերջը սիբեխն, մեր մանդակն, մեր փլավը, մեր էսի, մերենի հպարտանում են, այսօր այդ ամբողջ այդ կորստյան հացը կդնենք են կողմ, լավ, այսօր կնայենք, թե ինչ է ասում Հիսուսը, ինչ է ասում Սուրբ Գիրքը նրա հարության համար, եւ ինչ ունի այսօր մեզ արդեն ժամանակին Տիրոջը ընդունած, արդեն Տիրոջը հետևող քրիստոնյաներից այսօր ասելու բան ունի թե չէ, թե ես վաղուց արդեն նրան ինձ Տեր եւ Փրկիչ ընդունել եմ, ես գնամ փլավը սարքեմ։ Ոչ, ուզում եմ որ դու նստես, ուզում եմ բացես քո Սուրբ Գիրքը, սրանից արժեքավոր պա այս կիրակի առավոտյան չկա քեզ համար, հավատա։ Առաջի Կորինթացիներ 5-րդ գլուխ 7-ից 8-ում ասում են, ինչ է զատիկը։ Մարդկանց հարցում են, ինչ է զատիկը, ինչ ես հասկանում ասելով զատիկ, ասում դե զատիկը այն չի, որ Հիսուսը հարություն առա։ Գիտես, զատիկին պատասխանելու համար պիտի պատասխանես առաջի Կորինթացի 5-րդ գլխի 7-ից 8 համարներով պատասխանես կոնկրետ, քրիստոնյա վայել, ուսուցված Աստծո խոսքով, ամեն, եւ այսպիսով 7-ից 8-ում գրված է։ Հիմա ասում եմ
Դեն գցեք հին խմորը, են հին ձեր հավատ, հին ճանաչողություն, են կրոն, են իկոնա, են չգիտեմ հազարու մի ավանդույթ, սովորույթ, եկեղեցի հետ ու առաջ մտնելով դուս գալ բան, այս ամբողջ ասում է, այդ ամենը դեն գցեք, այդ հին բաները դեն գցեք, են հինը ինչ որ ճանաչում եք, ինչ տեսակ եք պատկերացնում, թե ով է Աստված եւ ինչպիսին է նա, այդ հին բաները, հին կարծիքները, ձեր հին հավատքը, ձեր հին մտածած ամեն ինչը դեն գցեք, ասում է Պողոսը Կորինթոսի եկեղեցում, դեն գցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, հալելույա, ես ուզում եմ, որ դու քո ներսումդ ասես, այո, ես ուզում եմ նոր զանգված լինեմ, ես ուզում եմ Աստծո իրական հետևորդը լինեմ, Քրիստոսի աշակերտը լինեմ, ես ուզում եմ լինեմ նոր զանգված, ես ուզում եմ լինեմ առանց հին թթխմորի զանգված, ամեն հիներից ուզում եմ ազատվեմ եւ շարունակում եմ նոր զանգված լինենք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը մորթվեցավ մեզ համար Քրիստոսը, ինչ է զատիկ, մեր զատիկը Քրիստոսն է, որ մորթվեցավ մեզ համար, ամեն, Փառք Տիրոջը, հալելույա, եկեղեցում լինեի կասեի, բարձրաձայն ծափահարիր Աստծուն, հալելույա, Քրիստոսը մեր զատիկն է, որ մորթվեցավ մեզ համար, Փառք Հիսուսին, հալելույա, ամեն, շատ լավ, գնանք առաջ, այսօրվա պատգամը, որով ուզում եմ կիսվել ձեզ հետ վերնագրել եմ այսպես, Կիրակի առավոտյան, այսօր Կիրակի է, Կիրակի առավոտյան, երբ որ լույսը բացվեց, դու շտապեցիր ինչ-որ մեկին ասես, Քրիստոսը հարություն է առել, շնորհավորում եմ քո զատիկը, շնորհավորում եմ Քրիստոսի փառավոր հարությունը, կիսվեցիր այդ ուրախությունով մեկի հետ, Կիրակի առավոտյան, ուրեմն մի դեպք տեղի ունեցավ 2000 տարի առաջ, Հրեաստանում, Իսրայելում, այսօրվա, որ Կիրակի առավոտյան էր և մարդիկ կանայք գնում էին, աշակերտները փակված էին տանը, կանայք խունկը և մյուս բաները ձեռքերը անուշահոտ, որ գիտեք, այն ժամանակ մեռելներին չէին, դիակները չէին թաղում փոսերի մեջ, այլ գերեզմանատներում էին դնում լավ, դրա համար տարբեր հոտեր էին վերցրել խունկ և այլն, որ գնային ծխեին, որպեսզի այդ դիակի հոտը չգար և այլն, կանայք շտապում էին Կիրակի առավոտյան մի տեղ, և այդպիսի Կիրակի առավոտ էր նաև այսօր, գիտեք, ոչ մեկ չգիտի, կոնկրետ որ օրն է Հիսուսը հարություն առել, կոնկրետ որ ամսին, որ Մարտինը հարություն առը փետրվարին, ապրիլին, թե մայիսին, և գիտես, ես քեզ ասեմ, դա կարևորել չի, կարևոր չի, որ ամսինը հարություն առը, կարևոր չի, որ օրնը հարություն առը, գիտես ինչն է կարևոր, որ դու հավատաս, որ նա հարություն առը, ամեն, այդքանը բավական է, քեզ էլ Աստծուն է, որ դու հավատաս, որ նա հարություն է առել ու հավատաս, որ առել է քեզ համար, և այսպես որ պատգամը, որի մասին ուզում եմ այսօր խոսեմ ձեզ հետ, դա Կիրակի առավոտյան, այսպես վերնագրված է, այսպես եմ վերնագրել Կիրակի առավոտյան, գիտեք, մենք օրեր առաջ նշեցինք ավագ հինգշաբթին, ինչով է տարբերվում ուրբաթից, շաբաթից, Կիրակիից, որովհետև դա Քրիստոսի չարչարանքների ուրեմն մատնվելու գիշերն էր, տեղից արդեն սկսվեցին նրա չարչարանքները, Գեթսեմանի պարտեզից եկան, զինվորները վերցրեցին Հիսուսին և սկսվեց չարչարանքը, Պիղատոսի առաջ կանգնել, Հերովդեսի առաջ, չեմ ուզում այդ մանրամասնությունները կարդամ, դու այնքան ես կարդացել միգուցե կամ ֆիլմերից լսել ես, ես այստեղ ուզում եմ այսօր այս պատգամի մեջ մի հատ կարևոր պահ քո ուշադրությունը սևեռել այս կարևոր պահի վրա, հաջորդ օրը եղավ ուրբաթ և դա խաչելության օրն էր, և նրա մարմինը պիտի տանեին դնեին գերեզմանատուն, շտապեցին, որովհետև հաջորդ օրը երեկոյան մոտենում էր արդեն հրեաների շաբաթը և ոչ մեկ իրավունք չուներ դիակի կպնելու կամ գործանելու, դրա համար ուրբաթ օրը, երբ որ Հիսուսը իր հոգին ավանդեց, մահացավ, վերցրեցին անմիջապես, տարան իր մարմինը դրեցին գերեզման, հաջորդ օրը եղավ շաբաթ օրը, շաբաթ օրը ոչ մի բան չի գրված շաբաթ օրվա համար, որովհետև շաբաթ օրը ոչ թե տարօրինակ, այլ ուղղակի լռություն էր, հինգշաբթի չարչարանքները սկսվեց, ուրբաթ օրը խաչվեց, շաբաթ օրը լռություն էր, Կիրակի առավոտը եկավ, Կիրակի առավոտյան, եկեք նայենք, Հովհաննես 20, Հովհաննես ավետարանի 20-րդ գլուխ, նայենք Հովհաննեսի ավետարանը 20-րդ գլուխ, 1-ից 10 համարները կարդանք, ուզում եմ կարդամ, լավ, որովհետև
Կամ պիտանի տեղ է այսօր կարդալու համար։ Ուզում եմ որ դու քո սուրբ գիրքը նույնպես բացես, եթե քո ձեռքին կա ավետարան, ունես Աստվածաշունչ, շատ լավ, վերցրու հենց հիմա ինձ հետ միասին արի գնանք Հովհաննես ավետարան 20-րդ գլուխ եւ հետևիր։ Լավ։ Եվ միաշաբթի օրը Մարիամ Մագդաղենացին առավոտած տակավին մութ գալիս է գերեզմանը, լույսը նոր պիտի բացվի։ Եվ տեսնում է քարը գերեզմանից վեր առած։ Ապա վազում է գալիս Սիմոն Պետրոսի եւ մյուս աշակերտների մոտ, որին Հիսուսը սիրում էր, եւ ասում նրանց. «Տիրոջը վեր առան գերեզմանիցը, եւ չգիտեն թե հիմա որտեղ դրեցին նրան»։ Եվ դուրս եկավ Պետրոսը եւ մյուս աշակերտը։ Խնդրում եմ ֆոկուսդ պահես այս մյուս աշակերտի վրա։ Սա մեզ հետո պետք է գալու։ Մյուս աշակերտը եւ գալիս էին գերեզման, եւ երկուսը միասին վազում էին, եւ մյուս աշակերտը, այդ մյուս աշակերտը վազեց շուտով անցավ Պետրոսից, առաջ եկավ վազեց եւ առաջ եկավ գերեզման, եկավ առաջ գերեզմանի մոտ, դեռ ներս չի մտել։ Եվ ծռելով, գլուխը ծռելով, տեսնում է կտավները դրած։ Նայեք, ավետարանիչը պարզ նշում է, որ առաջին վազող տղան, մենք չգիտենք դա ով է եղել աշակերտներից, դա Մաթեոսն է եղել, դա Հակոբոսն է եղել, դա ով է եղել, չգիտենք, բայց ասում է այն առաջին աշակերտը, որ Պետրոսի հետ գալիս էին վազելով, որ տեսնեին ինչպես է տեղի ունեցել, որ գերեզմանը դատարկ է, ասում է այդ առաջի աշակերտը գլուխը ծռավ, ներս նայեց, տեսավ, որ կտավներ այդ վարշամակ բան, ամեն ինչը ծալված դրված է, բայց ներս չմտավ, բայց Պետրոսն էլ հասավ նրան, որ հետևից էր գալիս ու մտիկ արավ գերեզմանը եւ տեսնում է կտավները դրած։ Նույն բանը, որ տեսնում է Պետրոսը, տեսնում է առաջի աշակերտը։ Եվ վարշամակը, որ նրա, որ ծալված դրված էր, եւ վարշամակը, որ նրա գլխի վրա էր եւ կտավների հետ չէր, այլ ջոկ ծալած մի առանձին տեղ էր։ Այդ ժամանակ մյուս աշակերտը նորից նայեք, ուշադրություն դարձրեք, Հովհաննեսը անընդհատ այս մյուս աշակերտին է շեշտում։ Այդ մյուս աշակերտը, հիշեք, որ երկուսով են եկել գերեզմաններ, Պետրոսը եւ մյուս աշակերտը։ Ուրեմն, եւ այդ ժամանակ այդ մյուս աշակերտն էլ ներս մտավ, արդեն ներս մտավ։ Առաջի անգամ գլուխը երկարացրեց, նայեց, տեսավ կտավները դրած, վարշամակը ծալած, հետ գնաց։ Հետո երկրորդ անգամ նորից ներս մտավ, հա? Ուրեմն երկրորդ անգամ այդ աշակերտը նորից ներս մտավ, նա որ առաջ էր եկել գերեզման, տեսավ եւ հավատաց։ Տեսավ եւ հավատաց։ Որովհետեւ տակավին հիմա բացատրում է, ինչու առաջի անգամ տեսավ ու չհավատաց։ Երկրորդ անգամ տեսավ ու հավատաց։ Ուզում եմ որ դու ուշադրություն դարձնես, որ իրանից առաջ արդեն մտավ Պետրոսը։ Պետրոսը մտավ, հնարավոր է Պետրոսը աղաղակել է, միգուցե Պետրոսը գոռացել է, «Օ Տեր, կատարվեց քո խոսքերը, դու հարություն առար» եւ այլն, միգուցե այս ամենը լսելուց հետո նորից երկրորդ անգամ փորձ արեց, մտավ գերեզման, ասում է. տեսավ եւ հավատաց։ Հիմա նայեք, որովհետեւ տակավին չգիտեր գիրքը, թե պետք է նա մեռելներից հարություն առնե, եւ աշակերտները դարձյալ իրանց տները, իրանց տունը գնացին։ Ուշադրություն դարձրեցիք այստեղ մի հատ կարևոր փաստի վրա։ Ասում է, առաջի անգամ նայեց, ուրեմն հետ քաշվեց, երկրորդ անգամ մտավ, տեսավ, հավատաց։ Միթե դուք կարծում եք, որ նա երբ որ երկրորդ անգամ մտավ, ուրիշ բան տեսավ, որ հավատաց, կամ Հիսուսին տեսավ, նստած հավատաց։ Ոչ, տեսավ այն, ինչը տեսավ առաջին անգամ։ Նույն վարշամակը ծալած դրած, նույն կտավները դրած են կողմ, ոչ մի նոր բան չէր եղել, սակայն գրված է։ Չէր հավատացել, որովհետև գրքերը չգիտեր։ Ուզում եմ հասկանամ, նոր կտակարանը չի գրվել այն ժամանակ, երբ որ նոր կտակարանը գործի մեջ է։ Նոր կտակարանը գրվել է շատ ավելի ուշ տարիներ հետո, հազարավոր տարիներ, 1500 թվականին նոր առաջին անգամ տպվել է առաջին Աստվածաշունչը։ Այսինքն աշակերտը ինչին բա պիտի հավատար։ Աշակերտը պիտի հավատար այն մարգարեական խոսքերին, որ հին ուխտում գրված է Քրիստոսի մասին, որովհետև Ղուկաս ավետարանի 24-րդ գլխի 5-ից 11-ում մենք մի պատմություն ենք տեսնում, երբ Հիսուսին խաչում էին, գրված է աշակերտներն էլ այնտեղ էին եւ զարմացան, որ խաչելության ժամանակ, երբ որ արդեն օրը կեսօր էր դառնում եւ հրյաների շաբաթն էր մոտենում, պիտի անպայման
ավարտային խաչի վրա արված Հիսուսի աջ եւ ձախ կողմի ավազակների թաղումը եւ Հիսուսին նույնպես իջացնեին, տեսան, որ իրանք չեն մահացել։ Վերցրեցին ըստ հռոմեական օրենքի, վերցրեցին եւ կոտրեցին սրունքները աջ եւ ձախ կողմի կախված ավազակների Հիսուսի, աջ եւ ձախ կողմի կախվածների։ Բայց երբ որ ուզեցան Հիսուսինը կոտրեն, նկատեցին, որ նա արդեն հոգին ավանդել է։ Այդ ժամանակ հիշեցին գրվածը, որ նրա ոսկորները չի ջարդվի։ Հետո գրվածը հիշեցին, երբ որ տեսան, որ հռոմացի զինվորը կողքից հանեց գեղարդը եւ ծակեց Հիսուսի կողը, լիարդը, կողքը ծակեց, արյուն ու ջուր թափեց այնտեղից, ասում է հիշեցին, որ գրված է, որ նրա կողը կծակեն։ Այսինքն, ամեն ինչ կապված էր ու պիտի կատարվեր Քրիստոսի չարչարանքների եւ հարության հետ, գրված էր գրքերում, գրված էր մարգարեություններում։ Խնդիրն ինչումն էր, որ աշակերտը առաջին անգամ տեսավ, չխորացավ, գլուխը ներս չմցրեց, երկրորդ անգամ տեսավ, ավելի խորը ներս մցրեց։ Գիտեք, ես ուզում եմ ասեմ, որ այսօր աշխարհում միլիոնավոր մարդիկ կան, որ տարեկան այցելում են Երուսաղեմ։ Ես երբ Երուսաղեմում էի, հիշում եմ այդ ժամանակ տուրեր մարդկանց տանում էին Տիրոջ գերեզմանները, Գողգոթա, Գեթսեման եւ որտեղով որ Հիսուսը ուրեմն քայլեր է եւ հրաշքներ է արել։ Տարեկան հազարավոր եւ շատ ավելի մարդիկ եւ միլիոնավոր մարդիկ Երուսաղեմ են եթում, չեմ իմանում թիվը, դրա համար չեմ կարող ասել, բայց միլիոնավորները կգնան, որովհետեւ տեսնում ենք տարին 12 ամիս Երուսաղեմում, Իսրայելում անընդհատ տուրիստներ են։ Մարդիկ գնում են, նայում են Քրիստոսի գերեզմանին, հենց այնպես ինչպես է աշակերտը առաջին, այսպես մի քիչ առաջ են գալիս, Պաստորեն, սա Հիսուսի գերեզմանն է։ Հետո ասում են, եկեք նայեք, սա Գեթսեմանն է, որտեղ Հիսուսը վերջին անգամ իր աղոթքն արեց։ Մտնում են Գեթսեման, ել չեն վերապրում Գեթսեմանում ինչ է ապրել Հիսուսը։ Ասում են, որ ծառի տակ է աղոթել։ Ինչ կապ ունի, որ ծառի տակ է աղոթել։ Կարևորը որ դու վերապրես այն, որ Հիսուսը դա արեց քեզ համար։ Ամեն, այն որ ես եւ դու պիտի վճարեինք մեր մեղքի պատիժը, Քրիստոսը հանձն առավ իր վրա, որպեսզի մեզ մահապարտներից ազատի պատժից։ Այո, սա վերապրելու համար մարդիկ ասում են, որ ծառի տակ է, այս ձիթենո, ասում են, որ սա 2000 տարեկան է, շարժվում են առաջ, գնում են ուրիշ տեղ, այս սա Գողգոթայի, հետո գնում են գերեզմաններ եւ ասում են, մի րոպե սպասեք նկարեմ, դռան վրա գրված է, նա այստեղ չէ, նա հարություն է արել։ Բայց քանիսն է գնում, որ վերապրի այն, ինչի միջով անցել է Հիսուսը։ Քանիսն են գնում, որ Պետրոսի պես իրենց գցեն այդ վայրերը, որտեղ Հիսուսը քայլել է, որտեղ ինչ-որ մի բան արել է, եւ ապրեն դա։ Ես չգիտեմ, Հովհաննեսը մանրամասն չի նկարագրում, ինչ ապրումներ ցույց տվեց Պետրոսը, բայց նկարագրում է առաջին աշակերտին, որին այնքան այսօր նման են շատ անհավատ մարդիկ եւ անգամ շատ քրիստոնյաներ։ Չէ որ աշակերտը դա անհավատ մեկը չէր, նա չէր ներկայացնում անհավատներին, նա ներկայացնում էր դիտորդների, որոնց չի բավականացնում հոգին, որոնց չի բավականացնում Աստծո ճանաչողությունը։ Դրա համար այսօր մարդիկ հարցնում են, գիտեք, քրիստոնեությունը լավ դաստիարակչական կրոն է, բայց մի ասեք էլի, որ Քրիստոսը հարություն է առել, բայց ինչպես կարող եք ապացուցել, որ այս ձեր ձեռքի գիրքը, Սուրբ Գիրքն է, ինչպես եք դա կարողանալու ապացուցեք, ինչպես եք ապացուցելու, որ Քրիստոսը կենդանի է։ Գիտեք, օրեր առաջ ես այդպիսի մի անձնավորության հետ շփում ունեցա եւ ծաղրով, ինքն շատ կարդացած մեկն էր, եւ ծաղրով ու ծաղր ծանանքով եւ ասաց, գիտես, քրիստոնեությունը եթե անգամ եղել է, ասեք ինչ են ասում աշխարհի մարդիկ, նա արդեն տուպիկ է մտել, փակուղի է մտել, տեսեք, դե թող կարողանա դուրս գա այսօր։ Գիտեք, քրիստոնեությունը երբ է տուպիկ մտել։ Եթե քրիստոնեության առաջնորդը Հիսուս Քրիստոսը կենդանի է, այս կենդանի հավատքը չի կարող երբեք մտնել փակուղի, ամեն, որովհետև մեր հավատքի առաջնորդը եւ կատարող Հիսուս Քրիստոսը հարություն է առել, նա կենդանի է, հավիտյանս հավիտենից կենդանի է, ամեն, հալելույա, եւ ասում են մարդիկ, ապացուցեք մեզ, ինչպես կապացուցեք, որ նա հարություն է առել, գիտեք, զարմանալի բան է մի հատ ապացուցեք, ինչպես եք ապացուցելու, որ Սուրբ Գիրքը դա Աստծո շնչով, Աստծո հոգով գրված գիրք է, չէ որ դա գրել է ինչ-որ մի ձկնորս։
Ես մտածում եմ, եթե այն գրված ելներ Նապոլեոնը կհավատայի, կամ ասենք այն գրված ելներ Նյուտոնը գրեր կհավատայի, եթե գրելա Ձկնորս, կամ գրելա Բանվոր, կամ գրելա Ռամիկ ինչ որ մեկը, չպիտի հավատան դրան։ Հիմա ինչպես կարողանամ աշխարհին ապացուցեմ, որ այն Հիսուսը, որին անմնացորդ եւ անվերապահորեն նվիրված ծառայում եմ մինչեւ այսօր եւ կյանքս անցնել եմ նրա ոտքերի տակ, հա? Ինչպես կարողանամ ապացուցեմ, որ ես դատարկագլուխ մեկը չեմ, որ հավատում եմ մեկին, որ մահացել է եւ հարություն չի առել։ Ինչպես ապացուցեմ մարդկանց, որ ես հավատում եմ մեկին, ում գերեզմանը այսօր թափուր է, դատարկ է։ Ինչպես ապացուցեմ։ Գիտեք, ես նրանց կապացուցեմ ամենահասարակ բառերով, ամենահասարակ օրինակներով եւ ուզում եմ անպայման սա վերցնես, որ եթե շատերը հանկարծ կփորձեն հարցակվեն իրանց աթեիստական կամ փիլիսոփայական խոսքերով, դե ապացուցեք որտեղ է Աստված, դե ապացուցեք նրա հարությունը, հա, ես ուզում եմ որ դու ասես։ Գիտեք, ես շրջվեցի այդ անձնավորության ասեցի, մեկ անգամ Աստված ինձ ասել է Սուրբ գրքի միջոցով, որ եթե դու մտնես ներքին սենյակ, ես այսպես կապացուցեմ նրա կենթանի լինելը, ես այսպես կապացուցեմ, որ իմ Աստված կենթանի է։ Չէ որ ասացի, մինչ ես քեզ կփորձեմ ապացուցել, թույլ տուր հիշեցնեմ, որ նույն Եսային ասեց, ով հավատաց Տիրոջ մասին մեր տված լուրին եւ ում հայտնի դարձավ Տիրոջ բազուկը, միայն նրանց, ովքեր սրտի անկեղծությամբ, սրտի պարզությամբ կարող են ասել, այո Տեր, թեկուզ իմ աչքերը չեն տեսել քեզ խաչվելուց 2000 տարի առաջ, թեկուզ ես չեմ տեսել ով է դպրի գրիչով գրել, թե հասարակ փետուրով գրել, թե ոնց գրել, որ Հիսուսն Աստծո միածին որդին է, եկավ չարչարվեց, մեռավ, գերեզման դրվեց եւ երրորդ օրը հարություն առավ, ու այդ մասին գրված է Սուրբ գրքում։ Ես չգիտեմ դրանք ովքեր են գրել, ես չգիտեմ որ օրը որ ժամին է դա գրվել, սակայն ես մի բան գիտեմ, ես կպատասխանեմ բոլոր նրանց, որոնք հարցնում են այս շատ կարևոր, շատ համաձայնվեք, որ պետք է տա շատ այնքան սպառիչ պատասխան, որ մարդը քո պատասխանից հետո հավատա Աստծուն, դաթարի վիճելուց ավետարանի հետ, դաթարի ոտնակոխ անելու Աստծո խոսքը, այո, եւ դաթարի դեմ գնալ ավետարանին, դաթարի պատերազմել ավետարանի եւ ավետարանի հեղինակ Քրիստոսի հետ, ամեն։ Ես ասացի նրան, գիտես, գոյություն ունեն ապացույցներ, որոնք ապացուցում են, որ Քրիստոսը կենդանի է, ասաց օրինակ, մի երկու հատը ասա ինձ, ասացի ինձ մեկ անգամ Տեր Հիսուսը սովորացրել է, որ երբ որ դու գնաս քո ներքին սենյակ, ինչպիսի պրոբլեմ էլ որ ունենաս, ինչպիսի դժվարություններ էլ որ ունենաս, եթե փակվես քո ներքին սենյակում, աղոթես հորը ծածուկ տեղը, եւ դուրս կգաս քո աղոթքի սենյակից, նա ի հայտ կպատասխանի քեզ։ Ասացի, գիտես ինչու եմ հավատում, որովհետև դա գործեց, որովհետև ինչ որ խնդրեցի ծածուկ սենյակում Տիրոջ ներկայության մեջ Հիսուսի անունով, եկավ մի ժամանակ, որ հայտնի առանց արդեն ներքին սենյակի ես այն տեսակատարված։ Ես ապացույցներից մեկը, որ կարող եմ քեզ տալ, սա է, ներքին սենյակը գործում է, աղոթքը պատասխան ունի, ամեն։ Ասացի հաջորդ բաներից մեկը, որ կարող եմ քեզ ապացուցել, որ Քրիստոսը կենդանի է, նա ասել է ինձ, որ քո բոլոր մեղքերը ներված են։ Իմ արյունով ներված են քո բոլոր հանցանքներն ու մեղքերը, եւ ես քեզ ներել եմ չհիշելու պայմանով, եւ երբ որ ես այսօր ապրում եմ, ես մի բան եմ նկատում, որ ես չեմ պատասխանում անցյալի համար, որովհետև անցյալը ծածկված է Քրիստոսի արյունով։ Ամեն։ Սա երկրորդ պատասխանը քեզ։ Երրորդը նա ինձ ասեց. ես խաղաղություն եմ քեզ տալիս, խաղաղություն, որ աշխարհը քեզ չի տա։ Եթե այսօր յուրաքանչյուր խնդրի պատճառով կլինի ֆինանսական, կլինի ընտանեկան, կլինի առողջական, կլինի երկրի կամ ամբողջ աշխարհի մեջ այս ծակած համաճարակի պատճառով մարդիկ դեպրեսիայի, մարդիկ վախերի կծիկ կարծես դարձած լինեն, հա? Ու ամեն մեկը վախեցած, քաշված իրանց ընտանիքներում, իրանց տներում, արդեն շոկ են ապրում, հա, այս տունը մնալ հրահանգից։ Ասացի նա ինձ ասել է,
որ քո սիրտդ հաստատուն ու կայուն խաղաղությունով պահիր։ Ասած ես տալիս եմ այն խաղաղությունը, որը չի կարող տալ քեզ աշխարհը, խաղաղություն, որը վեր է քո մտքից, որը վեր է քո զգացմունքներից, որը վեր է քո բոլոր էմոցիաներից։ Դրա պատճառով ամեն իրավիճակ, ինչի միջով ես անցնում եմ, ինչին ես հանդիպում եմ, անցնում եմ, վերջացնում եմ հաղթանակով։ Ահա ևս մեկ պատճառ, որ Քրիստոսը կենթանի է, որ նրա խոսքը գործում է։ Ամեն, հալելույա, փառք Տիրոջը։ Շատ լավ։ Եվ վերջին պատճառներից մեկը, որ ուզում եմ ասեմ, շատ կան պատճառներ, բայց կան կոնկրետ պատճառներ, որոնք իրականում ռեալնի գործում են իմ կյանքում, որից մեկը ինչպիսի հիվանդություններ էր, ինչպիսի պրոբլեմներ էր, որ մարմնիդ մեջ լինեն, չվախենաս, որովհետև կյանքի եւ հոգու օրենքը Հիսուս Քրիստոսով եկել է քո ներսում եւ նա լցված է քո մարմնի մեջ, լցված է քո անոթների մեջ, լցված է քո բոլոր ծակոտկենի մեջ, լցված է քո ամբողջ արտաքին ու ներքին բոլոր օրգանների մեջ, այսինքն Քրիստոսի օրենքը կյանքի եւ հոգու թագավորում է Քրիստոսի ձեռով իմ ներսում եւ ես տեսնում եմ որևէ մի հիվանդություն, որևէ մի մարմնավոր տկարություն, որ փորձում է թակել իմ դուռը, թակել իմ մարմնի մեջ եւ ուզանալ տեղավորել հավատքով, Քրիստոսի արյունը հռչակելով, հավատքով եւ աղոթքով ես հետ եմ կանգնացնում, ես հետ եմ ուղարկում ամեն տեսակի հիվանդություն։ Այստեղից եմ հասկանում, որ նրա խոսքը գործում է։ Այո, եւ ահա սա իմ ապացույցներն է, սա այն ապացույցներն է, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որը նույնպես դու ունես։ Լավ, շատ լավ։ Եվ առաջին աշակերտին եմ ուզում ուշադրություն դարձնես եւ ուզում եմ կրկնեմ, որ այսօրվա իմ ծառայության պատգամի վերնագիրն է Կիրակի առավոտյան։ Ուզում եմ որ մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ առաջի անգամ երբ որ այս աշակերտը առաջի վազողն էր, եկավ մտավ, գլուխը երկարացրեց, չկամեցավ մտնել, հետ քաշվեց, հետո երկրորդ անգամ ավելի խորը մտավ, ներս մտավ, տեսած եւ հավատաց։ Գիտեք, Հիսուսը իր աշակերտներին սովորեցնում էր, որպիսի բերք ունենաք, որպիսի լավ պտուղ ունենաք, հա, սա սովորեցնում էր Ձկնորս Պետրոսին, բայց կապ չունի դիր ես օրենքը քո կյանքի ամեն մի բնագավառում այն աշխատելու է։ Աստծո օրենքը, Աստծո խոսքը, գիտեք, նման է այն Եկեք նմանացնեմ, գիտեք ինչի, երեք երեկոյան ես երբ որ հաց էի թխում, նայեցի, որ խմորը ձեռքերիս մեջ աշխատում է, այսինքն հələ մի քիչ չանցավ խմորը հունցելուց հետո, խմորը սկսեց ուռել, խմորը սկսեց աշխատել, դրան ասում են, հացթուխները դրան ասում են, խմորը աշխատում է, այսինքն գործում է, աշխատում է, այսինքն կենթանի է այդ խմորը, պարզ է, ինքը կենթանի սկսեց աշխատել այդ խմորը, հիմա այս օրենքը եւ այս խոսքը, հա, դիքո կյանքի ցանկացած մրագավառի մեջ նայի անպայման հաղթություն ես ունենալու։ Հիսուսը Պետրոսին ասեց. «Ուրկաններդ խորը գցի, Պետրոս, որ խորը գցես, այն ժամանակ շատ բերք կունենաս»։ Դուք հիշում եք այդ պատմությունը ձկների, հիշում եք։ Շատ լավ։ Եվ փորձում ենք ավելի խորը նայել Աստծո խոսքին։ Եվ փորձում ենք ավելի խորը ուսումնասիրել Աստծո խոսքը։ Եվ փորձում ենք գնալ Քրիստոսի խորությունների մեջ։ Եվ փորձում ենք ավելի խորը գնանք աղոթքի մեջ։ Եվ փորձում ենք ավելի խորը նայել մեր ներսին, մեր բնավորությանը, մեր կառույցին, որին մենք ենք կառուցել։ Այն ժամանակ ենք հասկանում, որքանով նրա կարիքն ունենք, որքան բան է արել Աստծո խոսքը մեր ներսում։ Փառք Տիրոջը։ Սա քրիստոնեությունը ռելիգիա չէ, քրիստոնեությունը կրոն չէ, քրիստոնեությունը կենթանի հավատք է հոգու մեջ, Աստծո հետ, Տիրոջ ներկայությամբ, Աստծո շարժով։ Ամեն, հալելույա։ Գիտեք, միգուցե այսօր ինձ այստեղից նայում են մեր Facebook-յան այս պլատֆորմից, հրաշալի պլատֆորմ է նաև ասեմ շփվելու, հաղորդակցվելու համար, ինչի հնարավորության շնորհիվ այսօր դուք ստանում եք այս պատգամը, ես էլ հաղորդակցվում, շփվում եմ ձեզ հետ, կարդում եմ, տեսնում եմ ձեր գրվածները։ Գիտեք ինչ եմ ուզում ասեմ, միգուցե մարդիկ կան, որոնք դեռ վստահ չեն իրենց փրկության վրա։ Միգուցե այստեղ ինձ այս on-line ծառայության մեջ մարդիկ են նայում, որոնք դեռ իրենց սիրտը չեն տվել ամբողջովին Հիսուսին։ Դու միգուցե միացրել ես նայում ես, միգուցե քո տան անդամները ասել են արի նայի դու ես նայում, որ չասեին դու չէիր գա հաստատ նայիր։
Դու իմ մտքումը տասիր այո։ Միգուցե դու էլ ինչ որտեղ առաջին աշակերտի նման, ինչ որտեղ փորձել ես մի փոքր գլուխդ առաջ տանես, մի քանի բան ես տեսել ես դատարկ գերեզման, տեսել ես Հիսուսի այդ կտավները ծալած դրած, հա, միգուցե ինչ որ մի քանի բան տեսել ես քո հոգու մեջ, մի քանի բանի հավատացել ես, մանկուց քո մայրը կամ քո տատիկը կամ քո պապան ծնողներդ խոսել են Հիսուսի մասին, ինչ որ դա սերմի պես ընկել է, բայց դու նկատում ես, որ այդ առաջի աշակերտի պես չես կարողանում խորը գնալ, մի բան քեզ կանգնացնում է, մի բան դու միգուցե այս ամբողջի մեջ փիլիսոփայող շատ մարդկանց պես միգուցե ասում ես, ասած գիրքը չգիտեր, խոսքը չգիտեր, որտեղից է գալիս հավատքը գալիս է լսելը որտեղից է գալի, Աստծո խոսքից, հավատքը մարդը ստանում է Աստծո նկատմամբ լսելուց, Այմա որ դու լսում ես ինձ, դու հավատք ես ստանում։ Իսկ հավատքն էլ ինքը իրանից է Աստծո խոսքը, հա, լսելը, ուրեմն հավատքը գալիս է լսելուց, լսելը Աստծո խոսքից, հա։ Հիմա դու այս միջոցով ստանում ես, բայց ինչքան էլ լսել ես, չես կամեցել ավելի խորը գնաս առաջ, այո, ավելի խորը նայես, որովհետև քեզ ասել են հավատա բան տեն սրտումդ ասա Հիսուսը կա, բայց մի խորացի։ Ասեք որ ամբողջ աշխարհով մեկ այս ձայնը դեպի լսվում է հավատա մի քիչ ասենց հավատա բայց մի շատ քիթդ մտցրու ներս որովհետև որ շատ մտցնես կարող է հանդիպես Հիսուսի հետ որովհետև որ շատ մտցնես կարող է նա հպվի քո սրտին կարող է նրա հարության զորությունը կենթանի դառնա քեզ համար չդառնա որպես զատկի ճաշ ձուջարթել նապաստակ իշ կենթանի ասած բերեցին քաշեցին մցրեցին զատկի տոնին նապաստակն ինչ գործ ունի ինտեգրեցին էլի նապաստակին մյուսներին հիմա չգիտեմ ճուտիկներին ոչխար բերեցին ինտեգրեցին զատկի ծառայությանը գիտեք ինչ անելով հասարակացնելով մանկական դարձնելով էդի Սակայն ես ուզում եմ այդ ամեն ինչը, այդ մանդակը, այդ սիբեխը, այդ ներկած ձուն դնես այն կողմ եւ լսես, թե ինչ է այսօր Աստծո հոգին ասում, այսօր իր ծառայողի միջոցով։ Ամեն, ինչպես է Տերը խոսում։ Խոսում է իր խոսքի միջոցով, բազում միջոցներով, խոսում է նաեւ այն ծառաների միջոցով, ում կանգնացրել է եւ ում կանչել է ավետարանը քարոզելու համար։ Ամեն։ Եվ ես ուզում եմ քեզ ասեմ, միգուցե մի ձայն, այդ ճնշող ձայնը, որ աշխարհում շատ-շատերին ունի գերի, հա, ասելա մի խորացի, այդքան մի խորացի, որովհետև որ խորանաս, Հիսուսի հետ կհանդիպես։ Չի ասել քեզ գաղտնիքը, բայց գաղտնիքը սրանում է կայանում, եթե խորանաս, եթե քիթդ ավելի ներս մտցնես, եթե գլուխդ ավելի ներս մտցնես, առաջի աշակերտի պես փորձես տեսնես, ինչ է կատարվում այստեղ։ Միգուցե նրա նման էլ մեկը քո մասին գրի մտավ, տեսավ, հավատաց։ Սակայն տեսել է նույն բանը, ինչ որ տեսել էր առաջի անգամ։ Էդի չմոռանաս։ Լավ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, բոլոր նրանք կրկնում եմ, որոնք իրականում սա շատ կարևոր բան է։ Այսօր, այս ժամանակների մեջ, երբ աշխարհին փակել են եւ դրել են տանը, ուզում եմ որ իմանաս, սա նպատակ ունի։ Նպատակ ունի նրանով, որ դու զրկված ես բազում ավելնորդ վասքից, բազում ավելնորդ գործերից, որը հնարավորություն չէին տալիս քեզ լսելու Աստծո խոսքը։ Սակայն այսօր ճիշտ ժամանակն է, որ ժամ վերցնես, առանձնանաս, հա, ու մտածես։ Միգուցե ես այն աշակերտներից մեկն եմ, աշակերտ, էլի էր հավատում Հիսուսին, էլի էր հավատում։ Ես չեմ ասում, որ մեզ նայողները անհավատներ են, անհավատը ժամանակ չի կորցնի նայելու։ Այն աշակերտի պես հավատում ես, բայց մակերեսային, հա, հավատում ես, բայց չկամեցար խորնես մտնես։ Սակայն մի բան կատարվեց քո ներսում, հետո կամեցար երկրորդ անգամ գլուխդ ներս մտցնես, ու մի բան տեսար, որ հավատացիր։ Ուղղակի առաջի անգամ մարմնավոր աչքերով տեսար, երկրորդ անգամ հոգով տեսար, դրա համար հավատացիր, Աստված հոգի է, նա մարմին չէ, որ նրան մարմնավորա, դու մարմնավորապես կտեսնես քո կողքը այսօր այս պահին նստած քո տան անդամներին, բայց Հիսուսին պետք է հավատալ հոգու մեջ, հոգով, ամեն, հալելույա, ինչու համար եմ սա ասում, սիրելի եղբայրս եւ քույրս, մոտենում է մեր ծառայությունը ավարտին, չեմ ուզում շատ երկարացնեմ, որպեսզի դուք ձեր ճաշի ժամը դուք ձեր հարազատների հետ միգուցե հյուրեր ունեք ձեր զատկի ուրեմն
տոնը ուրեմն տոնեք եւ ճաշը ճաշակեք, բայց մինչեւ ճաշակելը մի քանի կարևոր բան ունենք անելու, հետո նոր արժի ճաշակել։ Չշտապես մնա դեռ այստեղ ինձ հետ, որովհետեւ մի քանի րոպե դեռ ունենք, լավ։ Ինչու համար եմ ես ասում այն մարդկանց, ովքեր այսօր լսում են, ովքեր ներսում իրենց սրտում ասում են, դա ես եմ։ Ես լսել եմ, հավատում եմ, տատիս պատմեց, պապիս պատմեց, մամաս պապաս ասեցին, ֆիլմ եմ նայել, գիտեք ինձ մարդիկ ասում են, ես հավատում եմ Հիսուսին, ֆիլմ եմ տեսել իր մասին, այսինքն ֆիլմը տեսելը հավատումը, ու ոնց ֆիլմի ֆորմատի չափ, ոնց տվել են այդ ֆիլմը, ինչքան հավատք է կարողացել առաքի իրան, այդքան հավատքը վեկալել, ասում այդքան ինձ հերիք է, դա հերիք չէ, այսօր Քրիստոսի հարության օրն է, Քրիստոսի հարության տոնն է, մենք տոնում ենք տոն, որը ծննդյան տոն չէ, չգիտեմ մի այլ քրիստոնեական տոն չէ, այսօր նրա հաղթանակն է մահվան, գերեզմանի, մեղքի եւ դժոխքի վրա։ Ում խոսքերին ես հավատում դու եւ ում բանակից ես դու։ Ես կխնդրեմ քեզ խորը քայլով այսօր անցում անես ու մտնես ու շադիր նայես ու սիրտը տաս հավատալու Տիրոջը, որովհետեւ աշխարհում եղել է երկու զատիկ։ Առաջինը պատմեցի եղել է հրյաների զատիկը, երբ Աստված հրյաներին Եգիպտոսից դուրս անեց, երկրորդ զատիկն էլ է տեղի ունեցել։ Երկրորդ զատիկը կազմակերպել է Տեր Հիսուսը, Աստծո որդին, երբ նա խաչվեց ու հարություն առավ, գինը վճարեց խաչի վրա մեր մեղքի, մեր անեծքի, մեր պատիժը, մեր անօրենությունները, հիվանդությունը, ամեն ինչի գինը Քրիստոսը Գողգոթայի խաչի վրա վճարել է Պարս, վճարել է արդար, վճարել է ամբողջ աշխարհի աչքի առաջ։ Ինչու է կոչվում Գողգոթա, ճաղատ, գանգի նման, Գողգոթան գանգի նման սար է ու ճաղատ, գիտես ինչու, որովհետև երբ Աստված իր որդուն հանեց խաչի վրա, երբ հռոմեացի զինվորները խաչեցին եւ բարձրացրեցին Քրիստոսին Գողգոթայի այդ ճաղատ, այդ տկլոր, այդ տկլոր գիտեք չի ասում, որ ծառ ու ծաղիկ չի եղել ընդե, գիտեք ինչու, դա շատ կարևոր է որ իմանաս, որ որևէ ծառ, որևէ թուփ, որևէ մի բան չի կարողացել ստվեր գցել Աստծո որդու զարմանահրաշ կատարյալ գործի վրա, որ արեց ու ավարտեց խաչի վրա իմ եւ քո համար, ամեն, դրա համար այն կոչվում է քաչալ սար, Գողգոթա, դատարկ սար, ոչինչը չկարողացավ ծածկել Աստծո որդու խաչը, որ դու տեսնես, որ հավատաս, որ չկորես, այլ դատապարտությունից ազատ լինես, ամեն, դրա համար ուզում եմ այսօր այն երկրորդ աշակերտի պես, Կիրակի առավոտյան, այն նույն օրը, երբ Մարիամը եւ մնացած կանայք գնացին ու տեսան Քրիստոսի գերեզմանը դատալ, քարը գլորված եւ մի հրեշտակ, որ պարտեզում նրանց կողքը նստած էր, ասեց. Ում եք փնտրում այստեղ, կենթանուն ուր եք, կենթանի մարդուն ուր եք փնտրում մեռելների մեջ, նա այստեղ չէ, նա հարություն է առել, ամեն, ես ուզում եմ, որ հենց հիմա, եթե դու տանը ինչ-որ մեկի հետ ես նայում, դու շրջվես և անպայման ասես, նա այնտեղ չէ, նա գերեզմաններում չէ, Քրիստոս Հիսուս հարություն է առել, օրհնյալ լինի նրա հարությունը, փառք Տիրոջը, բայց նա հարություն է առել քեզ համար, նա մեռել է քեզ համար, նա վճարել է քո մեղքերի գինը, լավ, մի ասա, նա վճարել է բոլորի համար, այո բոլորի համար, բայց դու բոլորի մեջ ես, թե ոչ, ուզում եմ, որ այսօր բոլորի մեջ լինես, ուզում եմ, որ կողքից չնայես, դու Աստծո սիրելի տղան ես, աղջիկն ես, Աստծո սիրելին ես, դու նրա աչքի բիբի պես թանկ մարդ ես, չմնաս այս աշխարհի մեջ, չմնաս դատապարտության տակ, չմնաս պոտենցիալ դժոխք գնացող մեկի պես, այլ այսօր սիրտդ տուր Հիսուսին, այսօր կյանքդ տուր Հիսուսին, ասա երկրորդ առաջի աշակերտի պես, երկրորդ անգամ ավելի խորն եմ մտնում Տեր, ավելի խորն եմ ասում այո քեզ Տեր, դարձիր իմ Տերը, իմ փրկիչը, որովհետև նշում եմ, առաջին զատիկը վերջացած է, երկրորդ զատիկն էլ է վերջացած, Քրիստոսն եկավ մեր մեղքերի համար գին վճարեց, մեզ ազատեց այս աշխարհից, մեզ հանեց գերության տնից, որն է աշխարհը, մաքրեց մեզի ամեն դատապարտությունից, մեզ մահապարտներից կյանք հավիտենական շնորհեց, մեզ համար զատիկ կազմակերպեց, զատեց, առանձնացրեց, փրկեց, ներում շնորհեց, սակայն
Գիտես, որ աշխարհին սպասում է երրորդ զատիկը։ Կարդացել ես արդյոք այդ մասին։ Գիտես, դու կարող ես ասել ոչ, ու ես քեզ կարող եմ ասել դու ճիշտ ես ասում, որովհետև երրորդ զատիկ բառը չի գրված Աստվածաշնչում, բայց գրված է, որ Քրիստոս Հիսուսը երկրորդ անգամ է վերադառնալու, որ իր եկեղեցին, իր հարսը տանի, նա մեր փեսան է, ամեն, վերադառնալու է հարսին, որն է եկեղեցին իր տանելու, սա լինելու է երրորդ զատիկը, որտեղ Քրիստոսը զատելու է հարսին, աշխարից զատելու է հարսին ամեն ինչից, ինչը որ միգուցե այսօր ինչ որ մի կապանքներ դեռ հələ քեզ կապել են աշխարհի հետ։ Քրիստոսը մեզ հավիտենական զատելու է աշխարից։ Երրորդ զատիկն է պատրաստվում աշխարհում եւ ես ուզում եմ, որ դու իմանաս։ Չեմ ուզում այն աշակերտի պես, հենց մի անգամ որ տեսար մի բան, որ թեթև մտքիդ մեջ կա նրա կենթանության վերաբերյալ, այդքանը մտածած բավական է, ոչ։ Եթե ուզում ես օրկաններդ լիքը ձկներով լցվի, եթե ուզում ես մարգարիտներ ունենաս, ապա հիշիր, ձուկը, մարգարիտը, գանձը խորը տեղերում է թաքնված, գնա խորը, որ կարողանաս հաղթանակ ունենալ, որ կարողանաս բերք ունենաս, ամեն, որ կարողանաս ռեզուլտատ, արդյունք ունենաս, ամեն, ավարտելուց առաջ, մինչ կավարտենք մեր ծառայությունը անպայման աղոթելու ենք, բայց աղոթելուց առաջ թույլ տվեք վերցնել հաղորդությունը, հիմա կխնդրեմ բոլոր նրանց, երեք մեր սպասավոր ծառայողների միջոցով բաժանվել է 100-ից ավել մարդու հաղորդություն, մենք մի մարդու անգամ չենք մոռացել, որ հաղորդություն բաժանենք տուն առ տուն, բոլորին տրվել է հաղորդությունը, Փառք Տիրոջը մեր բոլոր սպասավոր ծառայողների համար, ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ, որ հենց հիմա բացես քո հաղորդությունը, այն այսպիսի այս կարգով տրված է քեզ, սա հացն է, լավ, այս հացը թխված է, ծակոտեն թխված այնպես, ինչպես Քրիստոսի մարմինը կտրտվեց, ծակծկվեց, վառվեց մեղքի ցավից, եւ ահա սա գինին, հիմա կխնդրեմ, որ դու բացես, լավ, արի բացենք, սա գինին, սա հացը, բայց մենք չենք ճաշակի այն, մինչև չկարդանք մի զարմանալի, մի հրաշալի համար նորից Սուրբ գրքից, գնացինք առաջ, առաջի Կորինթացի 11:25-ից 26-ում, ես կուզեմ, որ այս րոպեների մեջ ինձ հետ մնաս, լավ, առաջին Կորինթացի 11-րդ գլուխ, ամենահրաշալի տեղն է հաղորդության մասին, 11-րդ գլուխ 25-ից 26-ում մի բան կարդանք, եւ այսօր հավաքույթը սկսելուց 5 րոպե առաջ ես կարդացի ու կրկին մի բան, մի նորովի բացվեց նորից իմ մեջ եւ սա անպայման կկիսվեմ քեզ հետ։ Առաջի Կորինթացիներ 11-րդ գլուխ, ուրեմն 25-ից 26-ը։ Սա կրկնում եմ բոլոր նրանց համար, ովքեր միգուցե չհասցրեցին լսել, որտեղ դուք կարող ասեք, բա որ համարներ, ես ձեզ չեմ լսում։ Ինչպես եկեղեցում եք ասում։ Այնպես էլ ընթրիքը ուտելուց հետո բաժակն առավ եւ ասաց. Այս բաժակը նոր ուխտն է իմ արյունով, այս բաժակը նոր ուխտն է իմ արյունով, այս արեք քանի անգամ որ խմեք իմ հիշատակի համար, որովհետև քանի անգամ որ այս հացը ուտեք, որը խորհուրդն է Քրիստոսի մարմնի, հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, Տիրոջ մահը պատմեցեք, մինչև որ նա գա, ուշադրություն դարձու ես բառի վրա, ուրեմն ով որ այս հացը ուտե, կամ Տիրոջ բաժակը խմե, անարժանությամբ, էսի արդեն մի փոքր ավելի խրատական է խոսում Պողոսը, որ անարժանաբար ձևով, անարժանությամբ չվերցնեք հաղորդությունը, ծաղրուծանակով, ինչ որ չեք ուզում ձեզ զորում են տալիս են, այդպես բաներ չանեք, սա մեր Տիրոջ արյունն է, իհարկե սա գինի է, որը Քրիստոսի արյան խորհուրդն է, եւ սա հաց է, որը Քրիստոսի մարմնի խորհուրդն է, սակայն մի բան եմ ուզում նկատեք, ուրեմն 27-րդ խոսքում նա ասեց, ամեն անգամ, երբ կուտեք իմ մարմինը եւ կխմեք իմ արյունը, Տիրոջ մահը պատմեցեք, չի ասում է, որ Տերը մահացել է եւ մահացած մնացել է, որ դու պատմես, որ ինձ հրաման է տրված, որ ամեն անգամ հաղորդություն ընդունելուց Հիսուսի մահը պատմեմ, չէ, դու պատմում ես ինչու է մահացել, ինչպես է մահացել, բայց երբեք չմոռանաս մահը պատմելուց ասես, որ երրորդ օրը հարություն է առել, ամեն, հալելույա, թե չէ, եթե չնշես հարությունը, կնշանակի քո փրկիչը մեռած է,
Ասաց ամեն անգամ հաղորդությունն ընդունելուց այս մարմինը եւ հացը հիշեք իմ մահը պատմեցեք, տեսեք, ինչպես կարող է մեռած եւ ոչ հարություն ստացած մարդը ասի մինչեւ ես կգամ։ Այդ որ մեռելին ենք մենք տարել գերեզման հանձնելու, ասելա մի լացեք, այդքան մի նեղվեք, դետքան ծանր մի տարեք, մի օր չեմ իմանում որ օրը, բայց սպասեք, ես մի օր կգամ ու դու նստած տունը գործերանում պատահական այդ մեռելը եկավ։ Այդպես բան որտեղ ես տեսել։ Չկա այդպես բան։ Որ մեռելն է մահանալուց ասում, հա? Որ մեռելն է մահանալուց ասում ես կգամ, բայց նա ասեց, «Էս արեք, պատմեք իմ գործերի մասին, որ ես չարչարվեցի, գերեզման դրվեցի, իմ մահը պատմեք ինչի համար եմ մահացե ձեր մեղքերի համար, էս արեք, մինչև որ ասում է, էս հացը կերեք եւ ուրեմն բաժակը գինին խմեք, տիրոջ մահը պատմեցեք, մինչև որ նա կգա։ Այսինքն Պողոս առաքյալը Կորինթացիների եկեղեցում ասում է ընկերներ, դե դուք գիտեք, որ այս անելու ենք, որովհետև տիրոջից պատվերված է, բայց սա անելու ենք այնքան, մինչև նա գա։ Այսինքն խոսում է մեկի մասին, ով քրիստոնեությունը դարձրել է կենթանի հավատք, դա հարուցյալ, խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսն է։ Ամեն։ Շատ լավ։ Ես ուզում եմ որ հենց հիմա ես վերջացրեցի իմ ծառայությունը եւ ուզում եմ ասեմ որ հենց հիմա վերցնես քո գինին եւ քո հացը այս երկրպագության ներքո խոնարենք մեր գլուխները մի պահ առայժմս մի ճաշակի խոնարենք մի պահ ուզում եմ որպեսի կանգնես եւ ասես Տեր ուզում եմ առաջին աշակերտի պես այսօր ուխտս նորոգել քեզ է Տեր ուզում եմ առաջ գամ Տեր չեմ ուզում դռների ետևում մնամ չեմ ուզում Տեր Հիսուս սրանից նրանից լսեմ քո համար ուզում եմ կենթանի ապացույցը որ դու կաս իմ կյանքում որ գործում ես ցույց տաս ինձ իհարկե գիտեմ այն ժամանակ ցույց կտաս եթե ես փորձեմ գլուխս ներս մտցնեմ ամեն հալելույա եկեք աղոթենք լավ հալելույա փառք Տիրոջը հալելույա փառք Տիրոջը եկեք խոնարհենք մեր գլուխները եւ սկսենք աղոթելը հալելույա փառք Տիրոջը մի քանի րոպե մնանք աղոթքի մեջ լավ Հալելույա Խոսիր նրա հետ Նա կենթանի է Նա հիմա որտեղ որ դու կանգնած ես նա քո կողքին է Խոսիր նրա հետ Նորոգիր քո ուխտիդ Մոտեցիր հաղորդությանը ամենայն լրջությամբ Հալելույա Բացված ճանապարհով Հալելույա փառք ես Տեր Հիսուս Գայլում եմ Օ Հիսուս առած հալելույա օրհնության երգով Հալելույա Տեր Հիսուս Քո անունը մեծ արվի Տեր Քո անունը մեծ արվի Տեր Հիսուս Ինչ լավ է որ դու հարություն ես արել Տեր Ինչ լավ է որ դու մեր մեղքերի գինը կոչում Փառք լինի քեզ Հիսուս Փառք բազում արկեր Տեր Հալելույա Իրականում գնա առաջ Հալելույա Հալելույա ամեն Հալելույա փառք Հիսուսին Divini bazu yevgüla vor merteri Hallelujah Ortian liniko anzura kana sanage mehkiye mahvan geresmani vera Pasur baryanganov Hallelujah Bats çanaparov Amen Memaraj Hallelujah
Եթե քո ընտանիքի բոլոր անդամներին բաժանվել է այս հաղորդությունը, ուզում եմ որ բոլորդ միասին ոտքի կանգնեք։ Արժանը Տերը, որ նրա ներկայության մեջ ոտքի կանգնեք։ Ես հիմա որ կանգնեմ, դուք ինձ չեք տեսնելու։ Դրա համար թույլ տվեք բացառություն, ես նստած մնամ, բայց դուք բոլորդ կանգնեք։ Բոլորդ կանգնեք ոտքի։ Ամենայն խոնարհությամբ, սրտի երախտագիտության խոսքով, խորին պատկառանքով մոտեցի Տեր Հիսուսի մարմնին եւ արյանը եւ ընդունիր այս հաղորդությունը։ Եթե որևէ մի բան քո սրտում ծանրություն աբերել քեզ, ամաչում ես դրա պատճառով Տիրոջը նայես, ուզում եմ քեզ մի բան ասել։ Դու ունես այսօր հրաշալի հնարավորություն ասել նրան Տեր, ներիր իմ բոլոր մեղքերը, ներիր իմ բոլոր գիտակցաբար արած մեղքերը Տեր, որ արել եմ քո առաջ, ներիր ինձ, սրբիր ինձ, մաքրիր ինձ Տեր, եւ ես հիմա ուզում եմ առանց դատապարտության ընդունեմ քո մարմինը եւ քո արյունը։ Դու ասացիր ես եմ հացը երկնքից եկած, ով ինձ ուտի կյանք կունենա իր ներսում, ով ուտի իմ մարմինը եւ խմի իմ արյունը կյանք կունենա իր ներսում։ Եկեք ճաշակենք։ Հալելույա, փառք ես Տեր։ Ես ուզում եմ, որ դու հանգիստ ճաշակես, լավ։ Իսկ հիմա ուզում եմ հարցնել, միգուցե կան ձեր մեջ մարդիկ, որոնք իրականում այսօր կամեցան իրենց ուխտը Տիրոջ հետ նորոգել։ Եթե դուք վերջացրեցիք, կարող եք ինձ տեղյակ պահել, որովհետև ուզում եմ մենք վերջին աղոթք անենք, լավ։ Կարող եք հանգիստ ճաշակել մեր մատուցած գինին ձեր, որովհետև մեր եկեղեցում հաղորդության ժամանակ գինին երբեք չի լինում սպիրտով։ Այնպես որ կարող եք հանգիստ դա նույնպես ճաշակել։ Եվ եթե դու վերցրեցիր քո հաղորդությունը, եթե դու վերցրեցիր այսօր մի կտոր Տիրոջից, ինձ քրիստոնեության մեջ անչափ դուր է գալի հաղորդություն ինձ համար ունի մի հատ գաղտնի իմաստ, երբ ընդունում եմ Քրիստոսի մարմինը, երբ ընդունում եմ, ճաշակում եմ նրա մարմինը, երբ խմում եմ այս գինին, ես հավատքով ընդունում եմ, որ Տերը ներկա է, այսօր քո ձեռքին Տիրոջից մի կտոր է, ճաշակելով այս հացը ու այս գինին հավատքով, դա նույնն է, որ դու հպվում ես նրան, դա նույնն է, որ նրա սուրբ էությունից լցվում է քո ներսում, դա նաև որ այն մաքրում է քեզ, չէ որ նա ասեց, կերեք այս հացը և խմեք այս գինին, կյանք ունենանք ձեր մարմինների մեջ, այս արեք, ամեն անգամ այս արեք, և այս անելուց Տիրոջ մահը պատմեք, թե սա այն արյունն է, որ 2000 տարի առաջ Գողգոթայի խաչի վրա թափվեց մեզ համար, Աստծո որդին անպատմելի ճարճարանքների արդյունքում վճարեց արդարացի ձևով գինը, մեր մեղքի և մեր բոլոր անօրենությունների նամերով գերեզման դրվեց, սակայն երրորդ օրը հարություն առավ և նրա հարությունը պատճառ ունի, որ առել է, որպեսզի մեզ արդարացնի։ Մենք ամեն օր Քրիստոսի կարիք ունենք, մենք ամեն օր Տիրոջով արդարանալու կարիք ունենք, մենք կարիք ունենք, որ ամեն օր մեկը մեզ ասի, ես քեզ հետ եմ, ես ներում եմ քեզ, ես սիրում եմ քեզ, ես դարձյալ կրկին շարունակում եմ մնալ քո կողքին, լինել քո հետ, քայլել քեզ հետ, մենք բոլորս մշտապես
Սրա կարիքն ունենք։ Ամեն։ Դրա համար, եթե դու քո սիրտը դեռ չես տվել, իմ սիրելի եղբայրս եւ քույրս, եկեք այսօր առանց վարանելու, եկեք այսօր առաջ գանք մեր հոգու մեջ։ Մեր սիրտը բացենք Տիրոջ առաջ եւ ասենք, այն առաջի աշակերտի պես, որ բոլորից շուտ եկա բազեցի, սակայն չկա մեծաներս մտնելու հետ գնացի պատճառ ունեի, Տեր։ Միգուցե մեղքներ ինձ պահում, միգուցե իմ հպարտություններ պահում, միգուցե իմ մեծամտությունն էր պահում, իմ անհավատությունն էր պահում, բայց ես քո որդին եմ, քո կարիքն ունեմ, Տեր։ Այսօր կիրակի առավոտը կրկին անգամ ավելի խորն եմ ներս մտնում, ավելի խորը տեսնելու, ավելի խորը զգալու, ավելի խորը վերապրելու քեզ, Տեր Հիսուս։ Եկ աղոթենք լավ, հալելույա, Տեր Հիսուս։ Տեր Հիսուս, ես գալիս ինձ հետ միասին այս աղոթքը արեմ, Տեր Հիսուս, ես իմ սիրտս տալիս եմ քեզ, Տեր։ Ես ոչինչ չունեմ այսօր այլևս քարոզելու հարության մասին, Տեր։ Ես ուզում եմ ընդամենը հարության Քրիստոսը ապրի իմ ներսում։ Վերադարձիր իմ մեջ, Տեր։ Արի իմ կյանքիս մեջ, Տեր։ Ես կարիք ունեմ, Տեր, ապրելու հաղթական կյանքով, Տեր։ Հալելույա, փառք ես, Տեր։ Կարիք ունեմ, Տեր։ Ուզում եմ, Տեր, որպեսզի խորը գաս իմ կյանքի մեջ։ Ավելի խորը, քան եղել ես երբևիցե իմ կողքին, Տեր։ Օգնիր, Տեր։ Ձգիր ինձ, Տեր, քաշիր ինձ եւ ես կգամ քո ներկայության մեջ։ Քաշիր ինձ ներքին սենյակ, Տեր, եւ ես կգամ ներքին սենյակ, որ հետո աշխարհի համար ապացույց ունենամ, Տեր։ Թե Քրիստոսը կենթանի է, թե Աստծո խոսքը կենթանի է եւ գործող։ Ահա իմ ապացույցը, օգնիր, որ ես իմ ապացույցներն ունենամ Աստծո կենթանության վրա։ Օգնիր, Տեր Հիսուս, իմ սիրտս հենց հիմա, Հայր Աստված, Որդուդ Հիսուս Քրիստոսի անունով քո առջև եկած հանձնում եմ Տեր Հիսուսին եւ ասում եմ եկ իմ կյանքիս մեջ, հրավիրում եմ քեզ իմ սրտիս մեջ, իմ սրտի գահը, Տեր, տալիս եմ միայն քեզ, որովհետեւ թագավորին է վայել գահը, թագավորին է վայել թագը, իմ ամեն թագերը վայր եմ գցում քո ոտքերի առաջ, Տեր, եւ ասում եմ եկ նստիր, մտիր իմ սրտիս մեջ եւ թագավորիր, Տեր։ Օգնիր, որ ես էլ կարողանամ մյուս աշակերտների պես ավելի խորը գնամ, Տեր։ Խորը նայեմ քո սերը, խորը վայելեմ քո սերը, խորը վայելեմ քո ներումը, Տեր։ Խորը վայելեմ, վերապրեմ քեզ, Տեր։ Օգնիր, Տեր, որ երբ ես հոգնած կլինեմ, Տեր։ Օգնիր, որ երբ ես վաստակած կլինեմ իմ ամբողջ գործերից, քո ոտքերիդ մոտ, որպես քո որդի, խոնարհվեմ, Տեր, նստեմ խաղաղություն ունենալու համար, հանգստանալու համար, հանգստություն, խաղաղություն, բժշկություն, վերականգնում ստանալու համար։ Դրա համար ասում եմ, կրկին արի իմ կյանքիս մեջ, հաստատիր քո գահը, ներիր իմ բոլոր անցանքներն ու մեղքերը, ես ընդունում եմ, որ դու Քրիստոս Հիսուսն ես, Աստծո միածին որդին, որ 2000 տարի առաջ եկար մարմին հագար, ավետարանը քարոզեցիր արքայության, ծառայեցիր, չարչարվեցիր, խաչը բարձրացան, իմ հանցանքների եւ իմ մեղքերի համար պատիժը կրեցիր իմ մահապարտից փոխարեն, երրորդ օրը գերեզմաններից հարություն առար եւ հիմա դու կենթանի ես եւ հարություն առած ինձ համար։ Քո խոսքն ասում է, բոլոր նրանք, ովքեր Հիսուս Քրիստոսին Տեր եւ Փրկիչ ընդունեցին, Աստված տվեց նրանց իշխանություն որդիներ կոչվելու։ Այսօրվանից դու կարող ես լիիրավ ձևով ասես Տիրոջը, ես քո որդին եմ, դու իմ հայրն ես։ Ես մի քիչ այս կիրակի առավոտյան գլուխս ավելի խորը ես մտցրեցի, տեսա քո վարշամակը, տեսա քո դատարկ գերեզմանը, ես ընդունեցի քեզ, ես հպվեցի քեզ, Տեր, ես հիշեցի խոսքերը, որ գրված էին քո մասին, եւ ես ասացի այո քեզ, Տեր, փառք Տիրոջը, կրկին անգամ շնորհավորում եմ ձեր բոլորի զատկի այս հրաշալի եւ փառավոր տոն, որ իր նմանը երբեք չի ունեցել, պատմություն, որ իր էջերից շատ բաներ ու շատ զորավոր մարդկանց անուններ է ջնջել ու մոռացել, սակայն մի անուն, որ դարերի մեջ է չջնջվեց, փառք
Հիսուս Քրիստոսի Աստծո գարանը, Աստծո միածին որդուն, որ ոչինչ չխնայեց, իր երիտասարդ կյանքը դրեց, միգուցե նայել ուներ իր մոնոլոգը, ասելու ես 33 տարեկան եմ, ես դեռ ապրել եմ ուզում, բայց ես խաչը հանձն եմ առնում ինձ վրա, որպեսզի ես մեռնելով դու ապրես, որպեսզի քո մեղքի պատիժը դու չվճարես։ Փառք Հիսուսին, օրհնյալ լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը, փառք Տիրոջը, բազում բյուրավոր փառքեր Հորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, եւ բոլորն ասացին ամեն։ Փառք Տիրոջը, եկեք ամեն մարդ իր տանը բարձրաձայն ծափահարի Տիրոջը եւ ասի Քրիստոս Հիսուս հարություն է առել, օրհնյալ է նրա հարությունը, ամեն։ Փառք Տիրոջը, ալելույա։ Սիրելի Աստծո ժողովուրդ, գնացեք խաղաղությամբ ձեր ընտանիքների հետ, ձեր բալիկների, ձեր թորնիկների հետ, ճաշակեք ձեր զատկվա սեղանը, այ հիմա, երբ կերակրվեցիք Աստծո խոսքով, երբ հպվեցիք Տիրոջ մարմնին եւ արյանը, երբ աղոթքով եկաք եւ ձեր ուխտը կրկին նորոգեցիք Տիրոջ առաջ, այսօրվա զատիկը իրական տոն է ձեզ համար, տոնեք ձեր տոնը Տեր Հիսուսի անունով, Տեր Հիսուսի համար, եղեք օրհնված, կհանդիպենք հինգշաբթի օրը մեր on-line ծառայությունում Facebook-յան պլատֆորմից երեկոյան ժամը 7:30 եղեք օրհնված, թող Հայր Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը լինի ձեր ամենքի հետ, ամեն։